Բարևում եք իրար, հա։ Վայ, էս ինչ գեղեցիկ եք դուք սենց միասին։ Առանձին, առանձին է։ Լավ է, կորգիները քիչ-քիչ ոնց որ ավելանում են Հայաստանում, սկզբից ընդհանրապես չկար։ Այո, այո։ Շատ լավ է, շատ լավ է։ Վայ, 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 հələ բարը ձեզ, նայ ոնց են ծանոթանում իրար հետ։ Արա չի կարելի գեշ։ Սնապիկ, всё, գժություն մի արա։ Մի քիչ առաջ էլի բուլտերիեր կար։ Չէ, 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 քաշեք հետ, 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 հետ քաշեք, արդեն ագրեսիվանան։ Տղա է ինքը։ Հա, չէ, ուրեմն վտանգավոր է լինելու։ Դե ինքը ավչարկա է, սենց մի նայեք պուճուրա։ Վայ, վայ։ Ինչ կա, ոնց եք։ Вот познакомились, познакомились и корги начала газовать. Так что ապեր ամեն ինչ նորմալ է, ասի մի քիչ նկա լավ է, ցավը տանը։ Մի քիչ վիդեո նկարենք։ В общем, на канале у Снапа тоже есть видеоролик. Ինչ ապեր։ Բայց ես եմ բանանում։ Հա, էլի, Աբրահամ, սպասի։ Աբրահամ, ես։ Կապված ինչ-որ տուր չեմ վերցրել, կամ այսպիսի տուր չեմ վերցրել, որից որ գնում ես տեսնելու ջրային կենդանիներին, կամ В общем, друзья, классное мероприятие. Dog Fest в Армении, в Ереване. Այդ մասին շատ խոսեցված կլինի, որ կենդանաբանական այգիները նույնպես բնության և կենդանիների համար վնաս են։ Եվ 8-րդ խորհուրդը փորձեք թղթեր չօգտագործել, այսինքն ամեն ինչ պահել digital, digital QR կոդերով և digital տոմսերով, և իհարկե պլաստիկի մասին ձեր հետ միշտ վերցրեք ձեր բաժակը, որով որ ջուրը այդպես լցնավորեք և այդպես խմեք։ Իսկ եթե նույնիսկ ճամփորդել եք, բայց ուզում եք հետ բերել այդ ձեր վնաս տվածը, կան վեբսայթեր greentripper.org or climatecare.org, որտեղ որ կա հնարավորություն ինչ-որ մի գործողություն անելով կամ donation անելով վերադարձնել այդ footprint-ը բնությանը։ Շատ հետաքրքիր էր, ես ձեր QR-ն էլ տեսա, այսքանով փորձենք հետաքրքրային։ Շնորհակալություն, փորձենք միշտ մտածել։ Փորձենք մտածել, բայց մեր մտածելակերպը չփոխել։ Եվ չխանգարել։ Ոչ չխանգարել։ Իա, դա իմ գործն է, ես ձեզ խանգարել, ձեզ շատ շնորհակալություն, որ դիմացաք և չծեծեցիք ինձ։ Հաջողություն, շնորհակալություն։ Շնորհակալություն իհարկե, բայց ես ինչ-որ բաների հետ կարող էի համակերպվել, չհամաձայնվել համակերպվել, բայց շաբաթը մեկ անգամ Տեսակ։ Ոչ մի կերպ, ինձ թվում է աղջիկները հաստատ մի քանի ոչ մի կերպ, ինձ թվում է տղաները ավելի ակտիվ են։ Հիմա տղաները փոխվում են, 21-րդ դարը։ Ես հոգով Երեխեք, մենք ունենք հետաքրքիր ժամանակահատված, որտեղ մենք չունենք ոչ մի բան և ազատ ելույթի տարբերակ կա։ Եթե ուզում եք ինչ-որ մի հետաքրքիր բան ասեք, խոսեք, դուք կարաք մոտենաք մեր մոտ ու այդ ամենը անենք։ Ես արդեն տեսա Արեգին, նա եկել է մեր մոտ, համեցեք բեմ։ Արեգ, սա։ Վայրկյան Արեգ, բայց ձեր սկսափողը չեք վերցնի ձեռքից, համեցեք բեմ մեջտեղ։ Ես տեսնում եմ ձեր համազգեստը, գեղեցիկ, սենց ոնց որ սաֆարիից եկած լինեք։ Ես ոնց հասկանում եմ, ձեր տարածքը նման է սաֆարիի շնիկների համար։ Դե լավ, եթե կարելի է ասել, մի փոքր ներկայացրեք ձեր գործունեության մասին և ձեր համազգեստի հետաքրքրությունը քիչ պարզաբանեք մեր համար։ Ես Արեգն եմ, բարև ձեզ, Ռանչո Սիրունիկի հիմնադիրը։ Ճիշտ ասած, այսօր չէի պլանավորում խոսել Ռանչո Սիրունիկի բազմաթիվ ծառայությունների մասին, տաղավարում կարելի է ծանոթանալ դրա հետ։ Առաջի տաղավարը։ Հատկապես չէի պլանավորում իմ հագուստի մասին խոսել, բայց քանի որ հարցը տվել եք, ասեմ, մեր մոտ շատ մեծ տարածքներ են շների համար խաղալու, վազվզելու, ունենք Не кушаешь, не кушай, не пьёшь, не пей։ Մնացած մանրամասների հետ կարագ ծանոթանաք։ Ճիշտ ասած, ես մի քիչ ավելի ծանր ու լուրջ թեմայի մասին եմ ուզում մեր ժամանակահատվածը օգտագործել խոսելու, որը Հայաստանի թունավոր օձերն են, որոնք հատկապես ավելի մեծ վտանգ են ներկայացնում շներին, մարդկանց համար էլ գյուրզաները լինելով ամենաշատ տարածված ու ամենաթունավոր օձը Հայաստանի, հատկապես վտանգավոր են շները, հատկապես խոցելի են, որովհետև իրենք մեզնից փոքրամարմին են։ Իրենց վրա թույնը ավելի շատ է ազդում, ավելի արագ է մահը վրա հասնում ու Ինչ։ Կխոսենք, հա, իհարկե դրա մասին եմ խոսելու։ Ուրեմն, ինչպես նշեցի, տարածումը շատ մեծ է, Հայաստանում կա 4 տեսակի թունավոր օձ, որոնցից ամենատարածվածը հենց գյուրզանը, մնացած օձերը բավականին հազվադեպ են հանդիպում, կարմիր գրքում գրանցված օձեր են, որոնք այդքան թունավոր չեն, ինչքան գյուրզաները։ Հայաստանի հատկապես տաք տարածքներում, թեկուզ հենց Երևան քաղաքում գյուրզաներ կան, հանդիպում են, և շատ մարդիկ, երբ որ դեպք է տեղի ունենում շան հետ, չգիտեն ինչ անել։ Առաջի հերթին չեն գիտակցում, որ օձ է կծել իրանց շանը, և հետո եթե թեկուզ գիտակցում են, չգիտեն ինչպես բուժել։ Իրականում միակ գիտականորեն ապացուցված և հիմնավորված բուժումը օձի խայթոցի դեմ, դա հակաթույնն է։ Հակաթույնը նոր բուժում չի, հակաթույնը վաղուց գոյություն ունի, սակայն խնդիրը նրանում է, որ Ладно, друзья, до скорого!